Չինական առասպելներ եւ լեգենդներ։ Հունը գողանում է Սիժանը, որպեսզի մեղմի ջրհեղեղը։ Այն ժամանակվանից, երբ Յաո Դին դարձավ երկրագնդի տիրակալը, երկրում տիրում էր կարգ ու կանոն։ Մարդիկ մշակում էին հողը, հյուսք էին անում և վայելում երջանիկ կյանքը։ Հանկարծ սկսվեցին ուժեղ անձրևները, որոնք հեղեղում էին հողը երկար և անդադար։ Գետերի հունը մշտապես բարձրանում էր և վերջի վերջո դուրս եկան ափերից։ Նախկինում երբեք նման բան չէր պատահել։ Ցանքսերն ու տները հայտնվեցին ջրի տակ։ Հեղեղից փրկվելու համար մարդկանց մի մասը ծառերն էին բարձրացել, մյուսները լեռների գագաթները, իսկ որոշները թփրտում էին ջրում ցրտից և քաղցից։ Նրանց համար այնքան ծանր էր, որ բարերով անհնար է նկարագրել։ Հանգիստ կյանքը խախտվել էր հանկարծակի հեղեղից։ Յաո Դին ծայրաստիճան անհանգստացած էր պատահածի համար, իսկ ինչ անել։ Նա քայլում էր իր դղյակում խոր մտքերի մեջ ընկած։ Տիրակալը հրամայեց իր ծառաներին տուժածներին բաժանել հագուստ և սնունդ, ինչպես նաև տներ կառուցել նրանց համար, ովքեր մնացել էին առանց տանիքի։ Բայց հեղեղված տարածքները չափազանց շատ էին, իսկ բնական աղետից տուժած մարդիկ մեծաթիվ։ Այդ պատճառով տիրակալի ձեռնարկած միջոցները ոչինչ չփոխեցին։ Յաո Դին որոշեց, որ պետք է գտնել տաղանդավոր մարդու, ով կկարողանա մեղմել հեղեղը։ Իսկ ով իր վրա կվերցներ նման պատասխանատվություն։ Մի քանի նախարարներ տիրակալին խորհուրդ տվեցին արժանավոր մարդու։ Դա Հունն էր։ Հունը Հուան Դիի ժառանգն էր, Չժուան Սյուի որդին։ Կայսրական պալատում նրան բոլորը սիրում և հարգում էին։ Սակայն կայսր Յաո Դին երբևէ չէր լսել, որ Հունը կարողանում է մեղմել ջրհեղեղը։ Կասկածները ցրելու համար նա կանչեց Հունին և հարցրեց. «Ես պատրաստվում եմ քեզ ուղարկել ջրհեղեղը մեղմելու։ Դու կարող ես դա անել»։ Հունը մի փոքր զարմացավ և այսպես պատասխանեց Յաո Դին. «Ես գիտեմ վարարած գետերը մեղմելու մի քանի միջոց, բայց այս ջրհեղեղը չափազանց հզոր է, ես վստահ չեմ, որ կկարողանամ կատարել հանձնարարությունը»։ Բայց ավելի արժանավոր որևէ մեկը չգտնվեց, այդ պատճառով Յաո Դին թույլ տվեց Հունին փորձելու իր ուժերը։ Երբ Հունը հասավ հեղեղի վայր, նա տեսավ, որ երկինքը պատված է թանձր ամպերով։ Ոչ մի տեղ կյանքի նշույլ չկա, չորս կողմը ջուրն է ճողպում։ Որոշ ժամանակ մտորելուց հետո նա օգնականներին ասաց. «Կարծում եմ միայն մեկ միջոց կա նման հեղեղը մեղմելու համար. գնացեք լեռները քանդելու. ջրի հոսքը պետք է կտրել փորած հողով և քարերով»։ Դա չօգնեց։ 9 երկար տարի Հունը փորձում էր հաղթել հեղեղին, բայց նրան չէր հաջողվում կանգնեցնել ջուրը, և գործերը գնալով ավելի էին վատանում։ Այդ ընթացքում գահը ժառանգեց շունը։ Տեսնելով, որ Հունը չի կարողանում ոչ մի բան փոխել, տիրակալը բարկացավ և ցանկանում էր պատժել նրան։ Հունը ծանր հոգոց անեց և ասաց շունին. «Ես փորձեցի բոլոր միջոցները, բայց ինձ չհաջողվեց ջրհեղեղը մեղմել. Այդ պատճառով ես որոշել եմ երկինք բարձրանալ և գողանալ Սիժանը»։ Սիժանը կախարդական հող է, որն ինքն իրեն մեծանում է և երբեք չի փոքրանում։ Մի փոքր կտոր Սիժանը կարող է վերածվել հսկա լեռան։ Հունը մտածեց, «Եթե ես ձեռք բերեմ այդ կախարդական հողը, ապա անմիջապես կկարողանամ դադարեցնել հեղեղը»։ Նա հասկանում էր, որ Սիժան հողը երկնային տիրակալի գանձն է, և այն գողանալու համար հնարավոր է զրկվել կյանքից։ Պատրաստ լինելով ինքնազոհողության և հանուն ջրհեղեղի կանխման, Հունը ցատկեց փյունիկի վրա։ Թռավ հասավ երկնային ապարանք և ծածուկ ներս սողոսկեց։ Օգտվելով երկնային տիրակալի անուշադրությունից, նա գողացավ Սիժանը։ Այդ հողը իսկապես կախարդական էր։
Հունի գցած ամեն մի սիժանի կտորից մեծ պատնեշ էր աճում, որը կանգնեցնում էր ջրի հոսքը։ Երբ հունը գրեթե դադարեցրել էր ջրհեղեղը, երկնային տիրակալն իմացավ սիժանի գողության մասին։ Նկատելով, որ հունը շատ կախարդական հող է ծախսել, նա այնքան բարկացավ, որ կատաղությունից ատամներն էր կրճտացնում։ Այդ պատճառով երկնային տիրակալը ուղարկեց Չժուժունին հունին սպանելու։ Չժուժուն շատ էր հարգում հունին, բայց նա չհամարձակվեց չկատարել երկնային տիրակալի հրամանը և հակառակ իր կամքին սպանեց հունին Յույշան լեռան ստորոտին։ Հունը երկյուղջուն էր մահվանից։ Որոշելով սիժանը գողանալ, նա հասկանում էր, որ պատժվելու է։ Հունը միայն ափսոսում էր, որ չի կարողացել դադարեցնել հեղեղը։ Սիժանը գողանալով, հունը զոհեց իրեն հանուն ժողովրդի։ Նա սպանվեց երկնային տիրակալի հրամանով, բայց ժողովուրդը մշտապես հիշում է նրա ամուր կամքը և խիզախությունը։